Ուզում եմ ես այսօր Տիրոջ մասին խոսել, որ հենց Տեր Հիսուս Քրիստոսը իրեն ներկայացրեց հետևյալ անունով, ասեց ես եմ կյանքը։ Քրիստոսը կյանքն է։ Նախ սա իմանանք, որ Աստված, երբ որ մարդուն ստեղծեց, նրա մեջ իր կյանքը դրեց։ Այսինքն այն կյանքը, որ Աստծո մեջ էր, այն շունչը, որ Աստված ուներ, փչեց մարդու մեջ։ Մարդը ստացավ մի կյանք, որով կարող էր ապրել անընդհատ, այսինքն նրա մոտ մահվան խնդիր, հիվանդության հարց, այդպիսի բաներ չկային։ Բայց երբ խոսվեց մահվան մասին եւ երբ սկսեց դա իշխել մարդու վրա, մինչ այդ ասում եմ, նա իշխանությունից դուրս էր, նրա համար գոյություն չուներ մահ, նա պիտի ապրեր եւ հավիտյան։ Մենք գիտենք, երբ որ առաջի մարդը Ադամը մեղանչեց, Սուրբ Գիրքը վկայություն է տալիս, որ այդ պահից սկսած իր մեջ եւ իր սերունդի մեջ, բոլոր նրանից ծնվածների մարդկային սերունդի մեջ սկսեց թագավորել մահը։ Ու դա մենք մեր կյանքում տեսնում ենք։ Տեսնում ենք, որ ոչ ոք չի մնում։ Բոլորն էլ մեռնում են։ Տեսնում ենք, որ իրոք մարդը պայքարում է իր կյանքի մեջ, որովհետև, ասենք, կարելի ասել դա ամենամեծ իր թշնամին է, իր ամենամեծ խնդիրն է, բայց պայքարելով հանդերձ չի կարողանում հաղթել։ Գիտություն է զարգացնում, բժշկություն է զարգացնում, տարբեր տեխնոլոգիաներ է օգտագործում, որպեսզի ինչ-որ կերպ կանգնեցնի դա, հաղթի դրան, բայց հակառակն է ստացվում, տեսնում ենք, այսօրվա վիճակով շատ հենց, ասենք, բժիշկները վկայություն են դնում, որ օրինակ շատ հիվանդություններ երիտասարդացել են, այսինքն դա ինչ է նշանակում, եթե այդ հիվանդությունը պատահում է ժամանակին, օրինակ, ծեր տարիքում կամ տարիք առաջ ժամանակահատվածում մարդը հետ, իսկ հիմա երիտասարդներն են այդ հիվանդությունով հիվանդանում։ Այսինքն իրականությունը սա է, որ իրոք հենց մեր անձնական փորձառություններ, Սուրբ Գրքի վկայությունն էլ հաստատում է այս ճշմարտությունը, որ Աստված է խոսում, մարդը մեղանչելով դառավ մահկանացու, մեռնող, պարտվող մահից։ Մահը փչաց, մեղքը փչացրեց նրա մեջ եղած այն կյանքը, որ Աստծուց դրված էր, եւ նա մեռնող է։ Նախ նա հոգեվորապես անմիջապես մեռավ, կտրվեց Աստծո կյանքից։ Երկրորդը այս ֆիզիկական մարմնի կյանքը, այս ֆիզիկական մեր մեջ սկսեց գործել մահվան օրենք։ Այսինքն դա մի ուժ է, ոնց որ ասած, որ պայքարում է մեր հենց այս մարմնի մեջ, ֆիզիկական մարմնի մեջ գոյություն ունեցող կյանքի դեմ։ Մենք էլ հա դրա դեմ պայքարի մեջ ենք։ Վայ հանկարծ չհիվանդանանք, չէ՞։ Ես իմ նենց բան չպատայի, որ սկսես մեր մեջ եղած կյանքը տկարանալ եւ կամ ոնց որ ասած մահը չթակավորի։ Բնականաբար դրա համար մարդը այդ ամեն բաներից իր անձի համար հոգանելով զգուշություն է անում։ Օրինակ զգուշանում է, որ իրեն չմրսեցնի, չէ՞, օրինակ։ Զգուշանում է, որ այնպիսի, ասենք, հիվանդ անձնավորությանը չփչվի, որը օրինակ վարակ տարածում, չէ՞։ Եվ դա աննորմալ երևույթ չի, բնական ու նորմալ բան է այդպես։ Ինքնտականում, որ կարդում ենք, Աստված ինքն էլ իր ժողովրդին հատուկ պատվերներ էր տվել եւ հասկանում ես, որ այդ պատվերը իրանց հենց այդ հարցով, այդ կարգի զգուշության համար էր, այսինքն, որ մարդը զգուշ լինի, որ մի այնպես առիթ չտրվի, որ ասենք մի հիվանդություն ձեռք բերի եւ այլը, թեև բան չունենք ասել, ի վերջո մարդը մեռնում էր, բայց ամենայն դեպս այդ զգուշությունը աներ։ Օրինակ, բորոտության համար, ովքեր կարդացել են, գիտեն, բորոտությունը ասենք մի հիվանդություն էր, որի հետ կապված հատուկ զգուշացում կար Աստծո կողմից, թեպետ էլի հիվանդություններ կային, որ խոսվում էր, բայց իր ժողովրդի մեջ էս էր ասում, եթե մեկը այս հիվանդությունով հիվանդանա, ասում է, որ պետք է, եթե ապացուցվի, փաստվի, ստուգվի, որ իրոք ինքը այդ հիվանդն է, նրան պիտի ժողովրդից տենց էր գրված, բանակից դուրս անել, առանձնացնել, ուզեք հենց կարդամ ուղղակի ինչպես էր գրված, Ղևտացիս 13-րդ գլուխ 45-46-րդ խոսքերն է ասում, դրա մասին, ասում է, եւ ախտ ունեցող բորոտի հանդերձը պատառած պիտի լինի, եւ նրա գլուխը մերկ, եւ նա շտուկները ծածկված պիտի լինեն, եւ անմաքուր պիտի կանչի։ Ախտը նրա վրա եղած բոլոր օրերում անմաքուր պիտի լինի, նա անմաքուր է
մենակ նստե, նրա բնակությունը բանակի ժողովրդից դուրս պիտի լինի։ Ինչու բնական նորից եմ ասում, որպեսզի նա շփում չունենա, որտեղ դա վարակովի էր։ Կամ ուրիշ տեղ ասում էր, օրինակ, անասունի կենթանու դիակին սատկած անասունին մի կպիր, որ չփղծվես։ Անկամ մարդու հետ կապված էր ասում, որ եթե կպնում են, պիտի ինչ որ լվացումներ, բաներ արվեր, որ երեկոյան կողմ մի օր հետո նոր մաքուր համարվեր։ Հասկանում ենք մենք, որ մարդը անկարող է պայքարել եւ մեր մեջ եղած թեկուց իմունո համակարգ կա, այսինքն հակազդող մի համակարգ, որ օրինակ բացիլներին, ինչ-որ հիվանդությունների դեմ պայքարում է, բայց դա այդ զորությունը չունի, որ կարողանա պայքարի եւ հաղթի։ Գուցե ինչ-որ բաներում ելնում է այդպես, բայց ի վերջո պարտվում է մարդը։ Բայց հետաքրքիր է, ու սա բարձրում է, այս պարտության տակ ընկան բոլոր մարդիկ։ Բոլորս ոչ մեկ թող գլուխ չգովա, չասի, չէ, ին վրա իշխանություն չունի։ Ես միշտ կհաղթեմ։ Այդպիսի բան չկա։ Մենք միշտ պայքարում ենք։ Բայց կուզեմ Քրիստոսի մասին, մեր Տիրոջ մասին խոսել։ Մի մարդու, ասենց ասեմ, որ նաև հենց Աստված էր մարդկային մարմնի մեջ եկած, ու հենց իր համար երևում է։ Հետաքրքիր է, օրինակ, մարդիկ, որ վախենում են, թեկուզ ասենք, բորոտին, որ դիպ չէին, չէ՞։ Տիրոջ համար տեսնում ենք, մարդիկ կային, որոնք այդ հիվանդությունով հիվանդ գալիս էին Տիրոջ մոտ եւ Տերը դիպչում էր իրանց։ Մարդիկ փախչում էին դրանցից, Տերը դիպչում էր դրանց։ Կուզեմ կարդամ օրինակ Մատթեոս Ավետարան 8-րդ գլխից 1-ից 4 խոսքերը, որ ասում է. Եվ երբ որ Սարից իջավ, շատ ժողովուրդներ գնացին նրա ետևից։ Եվ ահա մի բորոտ գալով երկրպագում էր նրան եւ ասում. Տեր, թե որ կամենաս, կարող ես ինձ սրբել։ Հիսուսը ձեռքը մեկնելով նրան դիպավ եւ ասեց. Կամենում եմ, սրբվիր։ Եվ նրա բորոտությունը շուտով սրբվեցավ։ Եվ Հիսուսը ասաց նրան. Զգուշ կաց, ոչ ոքի չասես, այլ գնա քեզ ցույց տուր քահանային եւ Մովսեսից հրամայված ընծան մատուցրու նրանց վկայություն լինելու համար։ Մարդիկ, որ բորոտ էին տեսնում, այս կողմ էին հաստատ փախչում, բայց Քրիստոսը մոտեցավ եւ դիպավ նրան։ Այսինքն, ինչ կատարվեց։ Լրիվ հակառակ մի բան։ Եթե բորոտությունը մարդկանցից անցնում էր մարդուն, հակառակ Քրիստոսը իրենից բան ոնց որ ասած տվեց, իրենից բան դուրս եկավ, զորություն եղավ, կյանքի զորություն, որ փչացրեց նրա մեջ եղած այդ հիվանդության զորությունը։ Այդ մահվան զորությունը քանդվեց ու մարդը ազատվեց այդ կապանքից, այդ իշխանությունից, բժշկվեց։ Այսինքն տեսնում ենք, որ Տերը իրոք կյանքի աղբյուր, նրա մեջ կյանքի զորություն կա, նա է իրոք հավիտենական կյանքը, այսինքն կյանքի հակառակ կողմը մահն է, չէ, որտեղ մահ կա նշանակում այնտեղ կյանք չկա, վերջացավ, իսկ որտեղ կյանքը ուրեմն մահը չկա։ Տերը մահը խափանեց, մահվան զորությունը կամ հենց մահվան հիվանդությունը փչացրեց։ Դրա համար համարձակ ինքը մոտենում էր, որովհետև այն ուժը, այն կյանքի ուժը, ապրեսնող ուժը, որ ինքը իր մեջ որպես Աստված ուներ, հաղթում էր ամեն մահվանը։ Եվ մարդը ազատվեց։ Կարդամ նույն Մատթեոս Ավետարանից 9-րդ գլուխ 23-26-րդ խոսքերը, որ ասում է. Երբ որ Հիսուսը եկավ իշխանի տուն, այսինքն մի իշխան կար, որ իր աղջկա համար, որ աղջիկը մահացած էր, այսինքն երբ որ նա դիմում էր, դեռ մահացած չէր։ Բայց հետո ընթացքում եկան լուր տվեցին, որ քո աղջիկը մահացավ։ Այդ իշխան մարդը մոտեցել էր Հիսուսին, խնդրում էր, որ Տերը մտնի իր տուն եւ իր աղջկան, ասենք, բուժի։ Բայց ճանապարհին հայտնի դառավ, որ մեռել է այդ արդեն, աղջիկը մահացել է։ Եվ ինչ եղավ։ Եվ երբ որ Հիսուսը եկավ իշխանի տուն, տեսավ փող փչողները եւ շփոթված ամբոխը։ Նրանց ասեց. «Դեն գնացեք, որովհետեւ այդ աղջիկը մեռած չէ, այլ քնած է»։ Եվ նրանք ծաղր էին անում նրան, եւ երբ որ ամբոխը դուրս տարվեցավ, ինքը ներս մտավ, նրա ձեռքիցը բռնեց եւ աղջիկը վեր կեցավ։ Եվ համբավը դուրս եկավ այդ բոլոր երկիրը։ Տերը այդ ամբողջ գիտեր, որ մահացած է, բայց ասենց ասեմ, Տիրոջ համար մահվանը հաղթելու, մահը փչացնելու, մահը մեջտեղից անելու եւ կյանքի մեջ հաստատելու գործը, ասենց ասած, մի շատ այնքան հեշտ գործ էր, որ նման է, որ մեկը եթե քնած է, դու գնաս արթնացնես, ասես արթնացի էլ։ Չես էլ բանանում, չէ, ասենք,
մտածում որտեղ շատ ջանք ու ճիք է պետք, գիտես, մի քիչ բան անես ինքը քնած է, կարթնանա։ Նմանապես դրա համար Տեր ասես քնած է, կարթնանա, ինքը եկավ եւ այո, Տիրոջ այդ երեխուն ինչ արեց, արթնացրեց կարծես, մահից արթնացրեց կյանքի մեջ հաստատեց։ Այսինքն, այսպես հեշտ է Տերը խոսում դրա մասին, այնպես հեշտ է խոսում, որ պարզերում է, նա դրա իշխանության տակ չի մահվան, նա մահվան վրա իշխող է, տարբերություն բոլոր մարդկանցից։ Շատերի համար սարսափ է, շատերի համար ահավոր բան է, եթե օրինակի համար իր հարազատն է մահանում, կամ էլ թե չէ, մի մահացու հիվանդություն է ձեռք բերում որևէ մեկը, բայց հավատացեք Տերը այդ ասենց ասած իշխում է այդ ամեն ինչի վրա եւ նրա համար դա մի փոքր բան է։ Նրա զորությունը հզոր զորություն է, մային հաղթող։ Եվ սա շատ հեշտ էր խոսում, քնած է, կարթնացնեմ։ Դիպավ, եթե առաջ ասում են դիպնես մեռածին պիտի անմաքուր համարվեց, նրա սրբությունը կարելի ասել անցավ, այսինքն կյանքը, այնտեղ որ մահը ապականել էր մարդուն, հակառակ կյանք եկավ այդ մարդու մեջ։ Այսինքն ի տարբերություն շատ էր բոլոր ամբողջ մարդկությունից նա հատուկ մեկն էր։ Եվ հասկանում ենք, որ աստվածային զորությունով Աստված հայտնված մարմնի մեջ։ Շատ տեղերում մարդիկ հենց այս տեսնում են, ասում են, իրոք Աստված այցելություն է արել իր ժողովրդին, որտեղ հասկանում են, սա Աստծո զորություն է։ Աստված է, որ չի վախենում մահից, եւ մահը իր առաջին պարտվածը։ Հիշեք, Աստված հավիտյանից, հավիտենից գալիս է, հավիտյան կլինի։ Եղել է, կա եւ կլինի։ Այսինքն սա ինչ է ցույց, նրա հավիտենական լինելը, այսինքն նրա համար մահ գոյություն չունի։ Մեր համար հույս է ծագել Աստծուց։ Աստված կյանքն է ուղարկի աշխարհ, որ մենք կյանք ունենանք։ Աստված Քրիստոսին է ուղարկի աշխարհ, որ այն ինչից մենք վախենում, սարսափում ու գիտենք, որ պիտի պարտվենք անպայման, որ նրանով ունենանք հաղթություն։ Եվ սրա համար մեզ իրոք պետք է հավատալ Տիրոջը, որ ինքը իր մասին հենց վկայում էր, ասում էր, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Մեկ ուրիշ տեղ ասում էր, ես եմ հարությունն ու կյանքը։ Եվ Հովանու 5-րդ գլխից պիտի կարդամ, որ Տերը խոսում է իր մասին, հենց թե ով է ինքը, հենց այդ հարցում մեզ համար։ 5-րդ գլուխ 21-ից 26-րդ խոսքերը կարդամ ձեզ, որովհետև ինչպես որ հայրը մեռելենին հարուցանում է եւ կենթանի անում, այնպես էլ որդին, որոնց որ կամենում է, կենթանի է անում, որովհետև հայրը ոչ մեկին էլ չի դատում, այլ ամեն դատաստան տվավ որդուն, որ ամենքը պատվեն որդուն, ինչպես որ պատվում են հորը, որդուն չպատվողը հորն էլ չի պատվում, որ ուղարկեց նրան։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե իմ խոսքը լսողը եւ ինձ ուղարկողին հավատացողը հավիտենական կյանք ունի եւ դատաստան չի մտնի, այլ մահից փոխվեցավ դեպի կյանք։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ժամանակ կգա եւ հիմա է, որ մեռելները Աստծո որդու ձայնը կլսեն եւ լսողները կապրեն։ Որտեւ ինչպես որ հայրը իր անձումը կյանք ունի, այնպես էլ որդուն տվավ, որ իր անձումը կյանք ունենա։ Ուրեմն Տերը վկայություն արեց, որ ես մեկն եմ, որ կյանք ունեմ իմ անձումը եւ այդ կյանքը կարող եմ տալ ամեն մեկին։ Բայց ասում է ումը, ով ինչ կանի իմ խոսքերը կլսի եւ ինձ ու ինձ ուղարկողին ինչ կանի կհավատա։ Նա կփոխվի մահվանից դեպի կյանք։ Այսինքն իրականությունը սա է, որ Աստված մարդկության համար դեղու դարման է արել։ Աստված մեր կողմն է, այսինքն մեր թշնամու դեմ է։ Մահը, որ ամենքի թշնամին է, բոլոր մարդկության, Աստված իր որդուն ուղարկեց, որ իր մեջ հավիտենական կյանքի զորություն ունի, որ այդ զորությունով խափանվի մեր մեջ եղած մահը, եւ մենք կյանք ստանանք։ Եվ մենք հավիտյան կարողանանք ապրենք։ Եվ սրա համար ինչ է մեզ պետք, ինչպես մարդիկ օրինակ ինչ արեցին, հաղթողին կանչում են իրենց կյանքի մեջ։ Արի, այն ինչից մենք պարտվում ենք, անկարող ենք, արի հաղթի։ Արի մեզ ազատի։ Եթե մենք հիվանդությունից ենք պարտվում, մենք հիվանդությանը հաղթող Տեր ունենք, Աստված կա, որ կանգնած է, կամենում է, որպեսզի մեզ համար լինի այդ հարցում բժիշկ։ Եթե հավիտենական մահ կա, որ հավիտենական տանջանքն է ներկայացնում, դրանից այդ կորուստից ազատելու համար հավիտենական կյանք տվողը կա։
թող Տերը դիպ չի, կամ մենք դիպ չենք իրեն, այսպես ասեմ, տեղեր կա, չէ, կանչում էին իրեն։ Մեկ ուրիշ պատմություն էլ կա, որ ոչ թե կանչեցին իրեն, մարդ կար, որ ինքը մոտեցավ այս հավատքով, հենց դիպ չեմ, կբժշկվեմ։ Իր համար պրոբլեմ էր, մեծ հիվանդություն էր, 12 տարի այդ կինը, ում մասին հիմա պատմում եմ, 12 տարի հիվանդ էր, 12 տարի, ասենց ասած, չէր կարողանում այդ պայքարում հաղթել, հակառակ վատն էր գնում իր հիվանդության մեջ։ Եվ եթե այդպես շարունակեր, գուցե նա մահանար։ Բայց ինչ կատարվեց։ Նա այս հավատքով մոտեցավ։ Ինչ հավատքով, որ Հիսուսը իրոք կյանքի զորություն ունեցող, այս իր միջի հիվանդությանը հաղթելու զորություն ունեցող անձն է։ Միայն կպնեմ նրան։ Այդ կպնելը ինձ բավական է։ Նա այդ կյանքով ինձ կբժշկի, իր միջի կյանքը ինձ բժշկություն կլինի, ինքը այդ բանը կարող է։ Եվ այդպես էլ եղավ։ Եվ գրված է, երբ որ այդ բանը կատարվեց, Տերը ամբողջի միջով էր անցնում, շատ ժողովուրդ կար, դե ամենք ուզում էին տեսնեն, մոտենան, եւ շատերն էին դիպչում Տիրոջը։ Եվ երբ որ այդ բանը կատարվեց, այդ կինը մոտեցավ Տիրոջը ու բժշկություն ստացավ, ինքը զգաց իր անձում, որ այդ աղբյուրը, ասենց ասած, այդ հիվանդությամբ վերցվեց, փչացավ, առողջացավ ինքը, եւ Տերն էլ իմացավ, որ մեկը բժշկվեց, իրանից զորություն գնաց, եւ աշակերտներին հարցրեց. ով կպավ ինձ։ Աշակերտները զարմացան, ասին. Տեր, այստեղ անես մի հատ ամբողջ է, որ հաստատ շատ-շատերը կպան, ինչ բարձա որ շատերը կպան, չի ասես մեկը կպավ, որ ինձանից զորություն գնաց։ Եվ այդ կինը եկավ, ասենց ասեց, թե ինչ կատարվեց, Տերն էլ ասեց, ասենք զավակս քո հավատքը քեզ բժշկեց, գնա։ Այսինքն շատերը կարող են ասենք կանչել, բայց պիտի անպայման դրա հետ մեջ հաստատված լինի, խառնված լինի Քրիստոսի վրա եղած հավատքը։ Հիսուսը ինչ որ վկայում է իր մասին, ով է ինքը, ինչ կարողության, ինչ զորության, ինչ հնարավորության Տեր, ես պիտի հավատամ։ Քրիստոսը ամբողջ մարդկության համար եկավ։ Բոլոր հիվանդների համար եկավ, բոլոր մահվան իշխանության տակ գտնվողներին համար եկավ, ինձ ու քո համար եկավ, բոլորիս համար եկավ։ Թող Աստված օրհնի, որ մենք վստահենք, որ մենք հավատանք։ Նաև խոստովանենք մեր մեղքը, տկարություն, ուշադրություն դարձեք, հիվանդության, մահվան պատճառ, հիմք, սկիզբ որտեղից եկավ մեղքից։ Եթե ես ուզում եմ ուղղակի հիվանդությունից ազատվել, կամ ուղղակի մահը ինձ վրա չընտի, ես չմեռնեմ, այլ հավիտյան ապրեմ, դժոխք տանջանք չգնամ, եւ բայց չեմ ուզում մեղքից ազատեմ, այդպես բան չի լինի։ Այդպիսի բան չկա։ Որպեսզի կյանքը մեր մեջ հաստատվի, արմատից բժշկություն պիտի լինի, պատճառը, որ մահը սկսեց թագավորես, մեղքն է, ուրեմն մեղքը պիտի վերցվի։ Սրա համար Քրիստոս մեռավ մեր համար։ Մեր մեղքի պատիժը իր վրա դրվեց, նա մեռավ եւ երրորդ օրը հարություն առավ եւ եթե մեկ անգամ մեղքը իր զորությունը, ասենց ասած, Քրիստոսի վրա մեղքի պատիժը դրվեց, Քրիստոսի վրա կատարվեց, մեր վրա էլ չի կատարվելու։ Սրա համար թող Աստված օրհնի մեզ, որ իրոք կանչենք Տիրոջը, մեր մեղքերը խոստովանենք։ Իհարկե մեկը կասի, բոլոր հավատացյալները մեռնում են։ Տերը երբ որ խոսում էր, ասեց, ես եմ հարությունն ու կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի, ինչ կանի կապրի։ Այսինքն այո, ապրել, թեկուզ մարմնով մեռար, բայց հավիտյան ապրել, բայց մարդիկ կան, որ մարմնով կմեռեն ու հավիտյան կտանջվեն, դրանք տարբեր բաներ են։ Բայց հենց այս կյանքի մեջ էլ այդ կյանքի զորությունը, Քրիստոս կյանքի զորությունը մեր կյանքում կարող ենք ընդունել հենց թեկուզ մեր հիվանդությունից, մեր ցավից, մեր տանջող դժվարությունից ազատվելով։ Ուրեմն թող Աստված մեզ շատ օրհնի այս բանում, մենք հավատքով Քրիստոսին ընդունենք մեր կյանքի մեջ։ Թող Տերը գա, թող Տերը կպնի մեզ, ասենց ասած, մենք կպնենք հավատքով Տիրոջը։ Ընդունենք նրան մեր Տեր, մեր Փրկիչ, ընդունենք նրանով կընդունենք հավիտենական կյանքը, անանցանելի, անընդհատ, չպարտվող մի կյանք։ Ով ինչ կարիք ունի, որ Քրիստոս կյանքը իր մեջ, ասենք, իր կյանքի զորությունով գա, թող խնդրի Տիրոջը։ Թող կանչի եւ Աստծո փառքը անպայման կտեսնի։ Բայց նորից եմ ասում, մարդ պիտի խոստովանի իր մեղքը, որտեվ
մահը մեղքի վարձքն էր։ Հիվանդություններն էլ էլի դրա հետևանք։ Եվ խնդրի Տերը թագավորի իր կյանքում, այսինքն հաղթող իր կյանքի մեջ լինի, որ այդ ամեն հարցերի համար իր համար հաղթող Տերը Քրիստոս իր կյանքի զորությունով կանգնի։ Աղոթք անենք։